Ազգային արժանապատվության ոտնահարումի, դաժան շահագործումի, ժողովրդի գեղեցկումի եւ անոր ուսին ծառացած անակորույն լուծի մռայլ օրերուն, կյանքի 46-րդ տարին, ուժերու մեծածաղկուն շրջանին, Տշնամու խարտավանքին զոհ կացած Զմարու բادرյարքական գղերի միապան Երանելի Ինքնադիոս Մալոյան ծնած 1869-ին Մարտին Չերմերանտ ընտանիքի մարգին տակ։ Նախնական գրթությունը ծննդավայրի մեջ ըստացած Շուկրալայի հոգևոր առաջնորդ Արիավադիվ Մելքոն եպիսկոպոս Նազարյան Իդես մանուկի պուտկոտ եկեղեցի հաջախելը, իդվնչյան եւ իքշերի զնգաչոկ աղոթելը, զինք 1883-ին գուղարգե Զմարութը բրևանք, իր մեջ արդեն ծլարցակած սերմը աջեցնելով վեդակային ծառայեցնելու իսպաս հայ ժողովրդին։ Այստեղ 5 տարի պատրաստվել է յետ քիվանտության պատճառով 1888-ին կվերաթարնա ծնողներու մոտ։ 3 տարիներ յետ կաբակինվել է յետ կրկին կվերաթարնա Զմար, հետևելով իմաստասիրական եւ աստվածապանական ուսմանց։ 1896-ին ավարտել է յետ նույն դարվա Սուրբ Հաղորդության դոնին կահանագցերնատրվի, ստանալով Ինքնադիոս անունը։ Մինչև 1911 հոկտեմբեր 22 գվարե զանազան պաշտոններ, ապա նշյալ օրը Հռոմի մեջ եպիսկոպոս կոչվի Մարտինի թեմին։ 1912-ին Մարտին քալով կստանցնի առաջնորդի պաշտոնը։ Բնավ ավակնություն չունենք ամբողջական ձևով ներկայացնել Երանելիի կյանքն ու անոր ծավալած աշխատանքները, այլ պիտի փորձենք մոդենալ դեսիլքի մարդուն, անխոնջ հոգևորականին, հայրենասերին, որ իրան խորդակ կամքով, անսպար երանտով, հեղինակությամբ եւ եղերական վախճանով խդացումը դարձավ հավատքի վկայության։ Մալոյանի թեմակալության օրերուն Օսմանյան գայսրության մեջ հայկական դպրոցները կգտնվեին անմխիթար վիճակի մեջ։ Ուսման համար դրամատրված միջոցները երիցս անբավարար էին։ Ահա թե ինչու Իգնատիոս arczepiskopos Մալոյան առաջին հերթին ծերնամուխ եղավ թեմի գրթական համագարկը բարելավելու եւ գդարելագործելու աշխատանքին։ Անցամբ հետևելով աշակերտներու ուսման մագարտագին, ուսուցչական գազմի ընդրության եւ այլ ոլորտներու զարգացման։ Զայն դիդարգելով թրկացումը եւ ուծացումը սանցող կարևորագույն գործոն։ Քանզի այս երևույթը օրավուր ավելի կսաստկանար։ Այս բոլորին զուգահեռ անգը փորձեր հոգևորականն ու ազգայինը իրար ակուցել։ Մալոյան իդես նորթապ ու ընթացք ստացող թրկական բռնություններուն, գամայական ցերպակալություններուն, դաժան շահագործումին, հետս հետե ահակնացող չարտարարական ախորժակներուն, թրկական կոշ քայլերու ոհմագային արյունարփում օլուցկին, որոնց նպատակն էր արմադախիլ լնել հայ ազգաբնակչությունը իրենց պապենական հողեն, ամեն կերպ զսպվածության գոչերով գործեր մեղմել առանց այդալ տնտեսապես եւ ֆիզիկապես ոչ բարվոք վիճակի մեջ գտնվող իր ազգագիցներու ընդվզումը։ Քանզի հայերու կամ առհասարակ քրիստոնյա այլ համայնքներու գոմե որևէ բորտկման երևույթ թրկական իշխանություններու գոմե օգտագործվեր որպես լծակ նոր չարթեր եւ գոդորացներ գազմագերբելու։ Սակայն հայ հոգևորականի շրջայած եւ հավասարակշիռ գեցվածքն անգամ բավարար չեղավ իր եւ իր միապանագից հայրերուն, նաեւ հոդին հերու բահելու փորձության տարը բաժակը ճաշակել է։ Արտարև ծրագիրը հստակ էր վերացնել դեղապնիկները եւ երգիրը բնակեցնել թուրքերով։ Այդպես ալ եղավ Երանելի Մալոյանի հանդեպ դատական ադյան գազմեցին, զինք անպաստանելով հայրենիքի թավաջանության մեղադրանքով։ Մալոյան գերբարավորումն էր բոլոր ժամանակներու քրիստոնյա հայ գղերականի։ Իր հոդի դարաբանքներուն եւ դվայդանքներուն բաժնագից առաջնորդը իրավունք չուներ ընդգրկելու բոլոր այն հալածանքներուն եւ խոշտանկումներուն դեմ, որուն ենթակա էին ինքն ու իր միապանագից վարդապետներն ու հոդը։ Որևէ թույզն դգարացումն անվերադարձ կդարդղներ առանց այդալ արյունական եւ մահամերձ եղող ազգը։ Ուստի բահը օրհասական էր։
Թուրք պաշտոնյաները գխորեին, որ ֆիզիկական եւ կամ բարոյահոգեբանական զանազան ճնշումներով հնարավոր գլար հասնել Մալոյանի ավադափոխությանը, սակայն իզարմանս այս պաշտոնյաներուն անարավել եւս ամրացավ քրիստոնեական հավատի մեջ։ Առաջ մղելով հանուն ավադի իր միապանագից վարդապետներուն եւ հոդին մարտիրոսության կաղապարը։ Իգնատիոս arczepiskopos-ի նահատակութենեն 11 հունիս 1915-ին մեզի ասած մալոյանական պատկամը դեվյալն է։ Ծնիլ մարդ, ապրիլ մարտավայել, արժանապատիվ եւ աստվածահաճո կյանքը։ Չշեղիլ ի վերուստ մեզի վերաբահված արաքինութենեն։ Գարչած մնալ քրիստոնեական հավատքի եւ սկզբունքներուն, ազգային արժեքներուն եւ սովորությանց։ Եվ ի վերջո, որպես ազգ համայն ազգերու հետ համադեղ ապրիլ եւ արարել ու վերստին դիրանալ մեր բոլոր իրավունքներուն։